Ato xaguchuna tubel bororehlini. Bolores aseng part tiroche, part tiroche. Park asu avitan parkis. Yegpaner kure, shat karevor e linel nakhanzavor. Duk bolores el lav haskanum ek, inzanis sas haskanum ek vor tiroche khoske vor gervaze da chshmartutyun e. Duk havatum ek ait khoskerin vorteg vor Ter Isus asets. Vorteg 2 3 im anunov. Men kum anunov ek ek aistegh. Ter Isusi. Հավաքված լինեք, ես ձեր մեջ ներկա եմ։ Եթե մենք հավատում ենք, այո, ինքը ներկա է, ո՞նց կարող ենք անտարբեր լինել։ Ո՞նց կարող ենք անտարբեր լինել։ Բայց իրա չհանդիպենք, չճաշակենք իրա ներկայությունը, իրա քաղցը ներկայությունը, մոտիկությունը, որտեղ գրված ասում է, ճաշակեցեք ու տեսեք, որ Տերը բարի է։ Տեր ուզում ընտրիկ անել, Տեր ուզում օթևան անել։ Եղբայրներ քույրեր, բայց նա փնտրում է դուր, որը բացվում է։ Հիմա մեր սիրտը անկեղծ ուրեն, որ բացենք, հնարավոր չէ այդ հանդիպում տեղի չունենա։ Հնարավոր չէ, որ տիրոջ փարգը չտեսնենք։ Դա գալիս է մեզանից, ինձանից, ձեզանից է գալիս, ով որ ծառավ է, Տերն ասում էր, ով որ ծառավը կանգնած աղաղակում էր, բարձրաձայն, որ բոլորը լսեին, բոլորը, մեկը չներ, որ ասեր, ես հեռու չլսեցի, աղաղակում էս ասում էր, ով որ ծառավ է, թոգա, հետո ինչ էր ասում, թոգա ու խմի, եկ դեթե գա խմեք, ձեր փորից, մեր փորից, կենտանի, ջրի, գետեր պիտի հոսեն։ Դրանք ի՞նչ գետեր են։ Հենց դրանք զորության գետեր են, դրանք սիրո գետեր են, դրանք խաղության գետեր են, դրանք օրդության գետեր են։ Այդ գետերը մեջ բադ բան չկա, լավն է միայն։ Դրա համար ուզում եմ Տերը ճաշակենք։ Հիշում եմ մի անգամ քաղաքով գնում ենք, ռայոն ենք գնում, քաղաքի մեջ են Չարբա բանի կողմերը, երրորդ մասի կողմերներ։ Երկու հատ քույրիկ, տարեց քույրիկ, ճանը կանգնած են կանգարը, վերցրեցինք իրանց, որ ժողովը տեղի չասենք, մենք շարունակենք։ Քույրերից մեկը տարեց քույրերից մեկն ասեց, մամիկո եղբայր ասեց, ես գիշերներ հենց մեմ աղոթք եմ անում։ Մի օր ասեցի, Հիսուս ջան, ես լավ խոսքեր դին իմ բերանի մեջ, Սուրբ Հոգուց լավ խոսքեր, որ այդ խոսքերով քեզ փառաբանեմ։ Մի անգամից Սուրբ Հոգուց խոսք եկավ։ Այդ խոսքը մեզիլ է բանանում վերաբերման։ Ասես, Տեր իմ Աստված սիրելի, ինչքան քաղցր ես ու բարի, երբ ես քեզ հետ եմ խոսում, սրտից ես մեղր է ուսում։ Երբ որ տիրոջ հետ խոսենք, մեղր գոսի, հնարավոր է դառ բաներ կա։ Եղբայրներ, հնարավոր չի։ Հնարավոր չի, որ դարգ, դադը, բամբասանք, չարախոչուներ կան։ Չէ, մեղր գոսի, կյանքը բխի, ուրիշներին էլ կյանքը տա, այդ քաղցը խոսքերով։ Իմ կխնդրվածնա ձեզ, հավատքի վերաբերյալ որոշ պետք է խոսենք, անդրադառնանք, որ կարողանանք այսօր ժամանակ լսել չգնանք։ Եթե մեկ եկել է ծանրության, եկել է մեկը տկարության, մեկ եկել է հիվանդության, նորից այդպես գնա, հա՞։ Բարտեղմոսը, որ Բարտեղմոս է, ահա ինքը չէր տեսնում, լսեց աղմուկ, ժողովրդի ոտկաձայն, ասես, ի՞նչ է կատարում, ես ո՞վ են դրանք, ես ո՞ր են գնում, ես ժողովրդ ես ի՞նչ է, ասին Հիսուս նա զովրեցին անցնում, իա, ո՞նց ինքը պետք է անցնի, աղաղակում էր, գրածը չէ հիշում եք ի՞նչ էր աղաղակում, Դավթի որդ Հիսուս, Դավթի որդի, ողորմա, ողորմյա, միջ անգամ գրված է աշակերտները լրեցեցին, լրացնել ո՞նց ենք հասկանում, ով լրի, ձենդ մի անի, մեկը տեսնես քեզ չի բանում, քեզ մի էլ ձեն չանես, մեջ չլրեց, լավ է բերան չպագեցին, վերջ, բայց վերջ է, մի խոսքով, կանչեց և կանգնավ Հիսուս ասեց, կանչեք հլը, կանչեք հլը թոգա, նոր եկան ասեցին, վարդապետը քեզ հրավիրում է, կանչում է, հելավ գնաց, ինչի մար Տերը հարցրեց, ինքը չգիտեր որ կույր է, կույրին ինչ է պետք, ասում է կույրին երկու աչքը պետք, ասեց, ինչի հարցրեց, և գիտեք հարցրեց, ասեց, ինչ ես ուզում, Ռաբի, որ աչքերս բացվեն, քու զացի պես լինի քեզ, հիմա նույն Տերը կենտանի է, չի փոխվի, նույն է, երեք ասուր հավիտյան, նա ուզում է, որ մեզ էլ ասի, քու զացի պես քեզ լինի, քու խնդրվածքի պես քեզ լինի, հիմա եկեք անդրադառնանք, տեսնեք Սուրբ ինչ ասում, կարդում եմ իմ համար և ձեզ համար, առաջի թողտ Կորինթացիս, երկրորդ գլուխ, չորրորդ խոսքը, երկրորդ գլուխ, չորրորդ խոսքը, Պողոս առաքյալը Սուրբ Հոգով լեզված գրել է, և իմ խոսքս, խոսքս, և քարոզությունս, ոչ թե մարդկային իմաստության համոզիչ խոսքերով էր, մարդկային իմաստության համոզիչ խոսքեր, կա մարդկային իմաստության համոզիչ խոսքեր, դրանք արդյունքը ի՞նչ է, հապա հոգուն և զորության ապացուցչունով է, որպեսզի ձեր հավատքը մարդկանց իմաստությունով չլի, ապա Աստծո զորությունով, եթե մարդկային խոսքերով է, մարդկային իմաստությամբ է դա հավատքը մարդու մեջ կառուցված, Աստծո զորությունը չի գործի, այդպես ասում առաքյալը, լսեցիք չէ, նորից եմ կարդում, գրված է, որպեսզի ձեր հավատքը մարդկանց իմաստությունով չլի, հապա
Աստծո զորությամբ լինի։ Եթե մարդկան իմաստությունից բխում է դի, արդյունք չի բերի։ Դա կայուն չի, դա հաստատություն չի։ Նոր փորձության ժամանակ չի դիմանա։ Եկեք ճիշտ խոստովանենք, այո։ Այն բանը սովորաբար, որ Աստծո զորությունից է։ Ես հիշում եմ Զենի գեղբարը, դուք գիտեք, որ Զենի գեղբարը։ Ասում եմ, բացվեց ժողովի անտառում, ասես Վանաձորը, որտեղ մոտիկ անտառում։ Մեկը նկատեցին դե ծուխ էր, հետո իմ տեսա, որ նախկին ընկերներն էին։ Ասում եմ, գնացի առիթով եւ վերջերջով սկսեցի խոսել։ Սկսեցի գիտական ձևով բացատրել, գիտական, այնքան բան է տես հակառակություն։ Հետո Տերը միտքը բացել է, այդ գիտական մարդկային խոսքերը չի ազդի։ Երբ որ սկսեցի մաքուր Աստծո խոսքը խոսել, արդեն զորություն, հաղթություն եկավ արդեն։ Լսեցին արդեն։ Եղբայրներ, քույրեր, մարդկային խոսքերը, իմ Աստծունից բխած խոսքերը արդյունք չի տալիս։ Ինչի համար է գրված, այն որ ասում է շատ բան գիտեմ, բայց ի՞նչ չգիտի։ Այն որ միան գիտելիք ունի, իր մեջ կյանք չկա, այդ խոսքը իր մեջ չի գործում, արդյունք չի լինի։ Մեր եղբայրները, ավակ եղբայրները, որ բանդում նստել են, գիտեք ինչ են ասում։ Այնտեղ բանդում պահել է մեզ հավատքը։ Մեզ պահող հավատն է, ո՞ր հավատքը։ Ողջամիտ հավատքը, կայուն հավատքը, հաստատուն հավատքը, զորավոր հավատքը։ Եղբայրներ, քույրեր, ասում եմ, որ ի՞նչն է, որ պիտի հաղթի աշխարհին։ Ի՞նչն է, ի՞նչ ուժ կա։ Հավատքը։ Այն հավատքը, որ կառուցված ինչի վրա, Աստծո կենտանի խոսքի վրա, չի կարող ոչ մեկը չհաղթել, չի կարա, այդպիսի ուժ չկա, որ կարողանա։ Դրա համար առաքյաներ պարապ չէ, որ ասեցին, Տեր ասի, մեր հավատքը ավելացա, մեր հավատքը ավելացա։ Ես այդ բանը հնարավոր է ձեզ ասած լինի, վերջերջով տես պոեզի կուպեի մեջ, պոեզի մեջ, երկու հատ եղբայր են հանդիպում իրար, երկու եղբայր, մեկը որ շատ գիտելիք ունի ու պարծենում է իր գիտելիքն, որ Աստծո խոսքը լավ գիտի, իսկ այն մեկը շատ խոյեմ է, գիտի, բայց չի արտահայտում, չի իրան գովերքում։ Հիմա այդ եղբայրը, որ գիտելիք ունի, ասում է, եղբայր ջան, ես այնպես կարամ քեզ անեմ, Աստծո խոսքով տանեմ քեզի տուպիկը մցնեմ, տուպիկ, փակուղի։ Բայց այդ եղբայրն ասում է, բայց ես մի բան գիտեմ, որ Աստծո խոսքը մարդուն տուպիկ չի տանում, տուպիկից է անում, փակուղից է անում, համաձայն եք, դժվարությունից անում, նեղությունից անում, պրոբլեմն է լուծվում, ոչ թե պրոբլեմը չի գցում։ Եղբայրներ, քույրեր, մենք հավատքի ժողովուրդ ենք։ Բոլոր մարդիկ ձեր բարեկամները գիտեն, ասում են հավատացյալ են։ Հավատացյալ ենք, նամար որ հավատում ենք Աստծո կենտանի խոսքերին, կենտանի խոսքերին։ Տեսեք ինչ կատարվա, Եբրայեցի 4:2-ում գրված է, 4:2, Եբրայեցիս, վասը մենք ալ անոնց պես ավետիս առած ենք, հրեա ժողովրդի պես ավետիս ենք առել, նրանք ավետիս ունեն, որ պետք է մնենք քանալ երկիրը, համաձայն եք, որ այդպես է գրած, ավետիսը, խոստմունքը, պետք է քանալ մտնեն, այդքան Աստված հրաշներ կատարեց Եգիպտոսը, այդքան պատիժներ տվեց, ծովի բացվելը նպատակը տարա, որ տանի քանալ երկիրը, խոստմունքներ առած ենք, բայց անոնց շամը չրավ այն խոսքը, լսելը, շահ օգուտ չտվեց այն խոսքը լսելը, հետո ինչ ակազ, քանզի հավատքով խառնված չէր լսողներում մեջ, խոսքը կար, բայց հավատքով խառնված չէր, հավատքով չխառնված չէր, հաստատված չէր իրանց մեջ, դրա համար մեղանչեցին, դրա համար ուզեցին Եգիպտոս դառնան, եղբայրներ, քույրեր, մենք էլ ունենք հավիտենական խոստմունք, որն է մեր խոստմունքը, երկնային թագավորության, մտնելու համար պետք է մենք հավատքով ապրենք երկի վրա, հավատքով քայլենք, ամեն ինչի մեջ պետք է հավատք օգտագործենք, եղբայրներ, քույրեր, որ դրա մեջ է հաղթությունը, զորությունը։ Եթե սովորաբար բան, Հիսուս Տեր Հիսուս ասել, չի ասում, հիշում եք, Մարկոս 9:22-ում գրված է, ամեն բան կարելի է նրան, որ հավատա, ամեն բան կարելի է նրան, այդ ո՞ւմն էր վերաբերում, այն հայրը, որ երեխան դիվահար էր, աշակերտները չկարողացան հանել, հետո երբ որ Տեր Հիսուսը որ եկավ, տեսավ ինչ է կատարվում, հայրը ինչ ասեց, հիշում եք այդ դեպքը, ո՞վ հիշում, եթե կարող ես մի բան արա, շատ անգամ անհավատներ կան, անհավատներ, հավատացյալը դեզ բան չպիտի անի, անհավատներ կան, որ բժիշկին ասում են, բժիշկ ջան, մի բան արա, մի բան արա, տունս ծախեմ, սենց կանեմ, մի բան արա, երեքում բրկի, մտածելով, որ կյանքը, շունչը բժիշկի ձեռքն է, հայրը այդպես չէր իման հավատում, որ Քրիստոսը ամենակարող աստուորդի է, ասեց, եթե կարաս մի բան արա, եւ տիրոջ խոսքը եղավ, ամեն բան կարելի նրան, որ հավատում է, ամեն բան, եթե հավատաս, երեխան կուժվի, եւ ինքը ասեց, ների իմ անհավատությանը, Քրիստոսով եղբայրներ, քույրեր, եթե սովորաբար մենք նայում ենք, Տերը գործնական պրակտիկ բաներ սովորացնում է, մեզ հիմա մենք ենք սովորում, աշակերտներ ասեց, ծովի այն կողմը կանցնենք, ասեց թե չասեց, հիմա եթե հավատան դրանց, թե չհավատան, ծովի այն կողմը պիտի անցնենք, չասես փոթորիկ պիտի լինի, մենք պիտի խեղդվենք, այդպես բան չասեց, ծովի այն կողմը պիտի անցնենք, ինչ կատարվավ, փոթորիկ Տերը թույլ տվեց, պրակտիկ սովորացնում է, մեզ էլ է պրակտիկ սովորացնում, ես մի բան խնդրեմ, չնեղացնեմ շատերին, այսօր եթե սովորաբար քո ամուսին անապաշխար է կամ դրա հակառակը, Տերը քո փոխվելն է սպասում, պատմի զգացեք,
Հենց որ դու փոխվեցիր, հենց որ դու համբերեցիր, հենց որ դու խաղացիր, հենց որ կարողացա սիրով տանել, հրաշքը տեղ ունենում է, հրաշքը։ Դրա մարդերն է սովորացրեց, փոթորիկ եղավ, Հիսուս գնաց էր։ Ինչ գոր ասես փորձեր արեցին չկարողացան։ Ինչ արեցին չկարողացան, գնալով սասկանում է։ Հետո ինչ ասեցին Հիսուսին։ Ո՞վ է հիշում։ Վարդապետ, վարդապետ, հոգը չէ որ կորցմեն, այ տեսեք։ Հիսուսը նավի մեջ, ու ասում է մենք պետք է կորցվենք։ Հիսուսը մեր կողքն ասում է պետք է կորցվենք։ Հիսուսը մեր հետ ասում է, ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Եկեք հավատք օգտագործեք, իմ աղաչանքն է, խնդրում եմ Աստծո սիրով։ Խնդրում եմ, որ օգնի, Աստված օգնի հարցում։ Փոթորիկը ասում է մենք կորցում ենք։ Վարդապետ ասեց, Տեր հավատներ, ես ինչ եք անում, ես ինչ եք անում, ես ձեր կողքին եմ, ու դու ասում եք պետք է կորցվենք, միանգամից դատարեցրեց։ Ամեն բան Տիրոջ ձեռքն է, փոթորիկները դատարեցնողը, պրոբլեմները լուծող ինքն է։ Ինչ որ մարդու կողմից անկարելի է, ամեն բան Տիրոջ կողմից կարելի է, բայց դեղ հավատքը պետք է։ Իսկ ինչ վերաբերում է Տեր հավատը, կասկածամիտը, կասկածամիտ նա չի հասնի, նա վիլա վիճակի չի հասնի, նա իրաղոտ պատասխանը չի ընդունի։ Եղբաներ, քույրեր, մի բան խնդրեմ ձեզ, կյանքում ինչ պրոբլեմ կլինի, թե գուզ Սաղմոսում գրված է, թեև մավան շուկի ձորի մեջ էլ պտտեմ, չարի չպիտի վախնամ, որտեղ ինչ է գրած, որտեղ դու ինձ հետ ես, որտեղ դու ինձ հետ ես, եղբաներ, քույրեր, մենք պետք է հավատքով սպասենք, հավատքով կարճենք իրան, երևույթին չնայենք։ Հիշում եք, երբ որ Մարթայի մայրամը, որ արդեն Հիսուս եկավ, ասես, Տեր, ուշացրել ես, դու ուշացրել ես, մենք քեզ ժամանակին լուր ենք ուղարկել, որ Ղազարոսը հիվանդ էր, կար բուժեր, արդեն գերեզմանը, չորրորդ օրն է։ Եվ այդ արկիրը ասես, մայրամ, ես եմ հարություն ու կյանք, ուշադիր եղեք, հարություն ու կյանքը ես եմ, կյանք տվող, հարություն տվողը մեռելի։ Ասես, հավատում եմ Տեր, ինչ որ դու խնդրես հորից կլինի, ասես թե չասես Մարթան, ինչ որ հիմա դու խնդրես կլինի հորից, դե գնացինք։ Բայց մի քիչ առաջ ասես, հավատում եմ, որ դու կյանք հարությունը դու ես, կարաս հարություն տաս։ Բայց որ եկավ արդեն քարը գլորելու, ինչ հիշում եք ինչ ասես, արդեն Տեր հոտած է, այսինքն հոտած է, չի լինի։ Մարտա, քեզ ինչ ասես մի քիչ առաջ, եթե չասեցի, որ եթե հավատաս, ասո փառքը պտեսնես։ Հիմա հերթը իմն է ձերն, Մարտա, Մարիամ չկան ստեղ, եղբաներ, քույրեր, հերթը իմն է ձերն է, եթե մենք էլ հավատանք, հավատքով աղոտ կանենք, ասո փառքը պտեսնենք։ Երկրորդը, երբ որ Ժոբան Իսրայելը պետք է մտնեք Երիքովը կործաներ, հիշում եք Ռախաբը, Ռախաբի մարդը ինչ է գրված, նա ինչ արեց, խաղաղությամբ ընդունեց լրտեսներին և իր հավատքը իրանց փրկեց, մենակ իրան չփրկեց, իր հավատքով փրկվեցին ծնողները, բարեկամները, հարազատները, իր տուն ամբողջ լրծեց, Քրիստոսով եղբաներ, քույրեր, իսկ ամբողջ ժողովրդի մոտ գրված է, նրանց վախից սրտերը թուլացան, թե ինչ եղան, բայց ինչի, այդպես իմացան, որ գիտեին, որ ծովի բացվելը, հորդանագետի բացվելը, լրիվ գիտեին իրանք, այդ կին այդպես ասում, լրիվ գիտեին, սրտերը նրանց նվաղեց, բայց ինչի, չաղաղեցին Տիրոջը։ Եթե այդպիսի բաներ գիտեին, ինչի՞ չխոնարվեցին, ինչի՞ չի, երբ որ ծոն վերցնեին, աղոտ վերցնեին, Աստված խղճար, եւ ժողովուրդը կփրկվեին։ Ռախաբը, Ռախաբի հավատքով իր ընտանի բաներ փրկվեց, ամբողջ ազգ բարեկամները։ Քրիստոսով եղբաներ, քույրեր, նույնը Կորնելոսի, իր աղոտքով, իր հավատքով ամբողջ ազգ բարեկամները փրկվեցին, Սուրբ Օքին իջավ իրանց վրա։ Իմ աղաչանքն է, եղել է դեպք, մի հատ քույրիկ խաղաղում է Տիրոջ, ասում է, Տեր, պաշտամունք ժամանակ հավատում եմ, որ իմ ամուսնուն կփոխես, իմ ամուսնուն, մի քիչ ենք ամ այդ քույրիկ ասում է, հա, իմ ամուսինը փոխող չի, ընդենը հավատքով աղոտ կան, մենք էլ մտքեր ընդունում, իմ ամուսին փոխված չի, Տիրոջից մեկին Տերը հայտնում է, գնա իրան ասա, ինչ ես մտքեր ընդունել, եթե աղոտում ես, չես հավատում, խես աղոտ կան, ուրիշ կողմ շորտուր, հե, եղբաներ, քույր, գալիս ասում է, քույրի ջան, ինչ ես դες մտքեր ընդունում, որ ասում ես, իմ ամուսինը փոխող չի, փոխողով է, հեղամարկան ասում է, սրտերը դարձնողը Տերն է, Քրիստոսով եղբաներ, քույրեր, երևույթն ասում է, իմ ամուսինը խմողը, հարբեցողը չփող, այդ երևույթն ասում, երևույթ ասում է, հոտած է Ղազարոսը, բայց հավատն ասում է, նա պիտի կենտանանա, քարը մի կողմ գլորեք։ Քրիստոսով եղբաներ, քույրեր, ես ու շատ կարևոր ինձ համար, ձեզ համար, Տեր համար, որպեսզի վերջերջում մեր հավատքը զորանա։ Հիշում եք դեպքը, Տերը սովորեցնում էր, պետք է գնան Երուսաղեմ, ճանապարհին թզենիներ կան, և Տերը տեսավ ինչ ասեց, թզենը ու չէր խանգարում, ասեց, քուվրել պտուղ չլինի, խոսքով ասեց, առավոտ է նորից, որ արդեն գալիս են, Պետրոսը նկատեց, ասես Տեր, վարդապետ, ես թզենին ասեցի, չորացավ, արմատի չորացավ է, մենակ ճյուղերը չորացավ, հետո արկեր, հետ ինչ հրաշք էր, և ինչ ասեց, եթե դուք էլ հավատքով այսպես աղոտ կանեք, լեռները կտեղափոխվեն։ Քրիստոսով եղբաներ, քույրեր, Աստված բացի մեր աչքերը, մենք հավատքի ժողովուրդ ենք, Սուրբ Օքի մեր մեջ է, Աստծո զավակներ ենք, մոտենանք Տիրոջը ինչպես է գրված, մոտենանք, ասուն, երկու բան ասուն,
ճշմարիտ սրտով, հետո 60 հավատքով, չի ասում տկար հավատքով, 60 հավատքով, երկու բան, ճշմարիտ սրտով, այսինքն ուղիղ սրտով, մաքուր սրտով, այդ սրտի մեջ հարություն չկա, այս սրտը բոլորի ներելը, այս սրտը բոլորի հաշտ է, այս սրտը նորից եմ ասում, ուրախ է սիրտը, այս սրտի մեջ նենգություն, չարություն չկա, դա բամբասանք չկա, մաքուր է սիրտը, մոտենանք ճշմարիտ սրտով, հետո ինչա գրված, գրված է 60 հավատքով, եղել է նման դեպքում, ասում են անձև չի եղել, ժողովրդը ծոմապայությունը վերցրեց, ծոմապայություն, գնա բացօթյա գիտեք, համարը բացօթյա ոնց որ հիմա պաշտամունքներ, ծոմապայության որպեսի պաշտամունք անեն, աղոթք անեն, գիտեք ինչ, մի հատ երեխա զոնտիկը վերցնում, այդ երեխու վրա խոսում են, ասում են, այ բալի ջան, զոնտիկ քեզ վերցնում, բայց չէ որ դուք պետք է աղոթք անեք, որ անձև գա, այս նախորդ զոնտիկը վերցնում, որ անձև գա պաշտպանվի, այդ երեխոյի հավատք, անկեղծ հավատքը, Քրիստոսով եղբայր քույրեր, ինչքան կարևոր է Ինչի մարդերն ասես, եթե չնմամեք այդ երեխան, չի կարող իգնային արկայությունը մտնել։ Երեխան ամեն բան հավատում է։ Ինչ ասես, հավատում ինքը։ Պարզ մանկական սրտով հավատում է։ Քրիստոսով եղբայր քույրեր։ Ժամանակն է հիմա, իմ աղաչանքն է։ Գալու են օրեր, Պողոս առաքյալի խոսն ուրիշ եմ իշացնում, որ մեր հավատքը մարդկային իմաստության համոզիչ խոսքերով չլինի։ Սուրբ Հոգու զորությամբ ապացուցչնով լինի։ Փորձությունները գալու են, ստուգել ենք մենք։ Նեղությունները գալու են, ուզենք թե չուզենք, Հիսուս ասեց, նեղություն կունենաք։ Հնարավոր է սովերը լինի։ Պրոբլեմը լինի, այս պատերազմական վիճակը դրան է տանելու։ Այստեղ պետք է երևա մեր հավատքը վստահությունը Տիրոջ նկատմամբ։ Եվ Տեր ասում է. «Թերավատներ, թերավատներ, ինչի՞ եք թերավատում»։ Ես ծտերին կերակրում եմ, բոլորին կերակրում եմ, ձեզ չեմ կերակրի։ Քրիստոսով եղբայրը չեմ կերակրի։ Այո, Աստված իր զավակների խոստմունք ունի, մենք այդ խոստմունքին պիտի հավատանք։ Եվ Տիրոջը կարճենք ամեն բանի մեջ, կարճենք Տիրոջը փառավորենք, որտեղ արժանի։ Աստված թողնի։ Եթե Պողոս առաքյալը գրեց Տիմոթեոսին, առաջին Տիմոթեոս 1:19-ը, որպես ասում է Տիմոթեոսին, ասում է, ունեցիր հավատք եւ մաքուր խշմտանք։ Ունեցիր հավատք եւ մաքուր խշմտանք։ Ինչ Տիմոթեոս հավատացել էր, չէ՞։ Ինքը վերջը ծառայող եղբայր է, ինքը պատասխանատու եղբայր է, եպիսկոպոս եղբայր է, բայց ասում է, ունեցիր հավատք եւ մաքուր խշմտանք։ Ոմանք նրանից մի կողմ գցեցին, նավակություն գրեցին հավատքի կողմանի։ Ինչքան կարևոր է սա, այո։ Լուխ Աստված օգնի։ Դրա համար Եթե մենք նայում ենք, ես խոսքը նույնպես հիշեցնում եմ, նորից եմ ասում, Տիրոջ խոսքը ասում, որ պետք է մենք պատրաստվենք Տիրոջ առջև։ Սաղմոսում գրված, եթե սրտից մեջ անիրավություն տեսներ, Տերը պիտի իմ աղոթքը չլսի, բայց Տերը լսեց իմ աղոթքս։ Հավատքի փորձառություն էլ կա։ Մեր հավատքը փորձվելու է։ Երբ է փորձվում, դժվարության ժամանակ, հալածանքի ժամանակ, նեղության ժամանակ, խնդրի ժամանակ մեր հավատքը փորձվում է, որ մենք չտարուբերվենք։ Եղբայրներ քույրեր, չտարուբերվենք։ Հավատքով կարողանանք հաղթարել բոլոր խնդիրներին, դժվարություններին, հիվանդություններին։ Գիտեք ինչ, լավ ժամանակ էլ մարդիկ էլ կան, որը սովորաբար ասում փառք են տալիս, բայց ամենամեծ փառքը, երբ որ նեղություն է գալիս, դժվարություն է գալիս, հիվանդություն է գալիս, հələ փորձեք փառավորեք Տիրոջը, հələ տեսեք ինչքան օրտություն, հաղթություն կլինի։ Հոբի գրքում ինչ է գրված, եւ ասում է